Քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության վարույթում քննվող քրեական գործի շրջանակում ձերբակալվել են Գորիսի փոխքաղաքապետեր Իրինա Յոլյանը եւ Մենուա Հովսեփյանը։ Ձերբակալվել են նաեւ Գորիսի համայնքապետարանի աշխատակիցներ Արմինե Չոպչյանը եւ Սուսաննա Սարգսյանը։ Նրանք կասկածվում են առիդևույթ առանձնապես խոշոր չափի յուրացում կամ վատնում կատարելու համար։ Փոխքաղաքապետ Մենուա Հովսեփյանը կասկածվում է նաեւ ընտրական իրավունքի իրացմանը, ընտրական հանձնաժողովների աշխատանքին կամ ընտրությանը մասնակցող անձանց լիազորությունների իրականացմանը առերևույթ խոչընդոտելու համար, այս մասին հայտնում է քնչական կոմիտեն։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Բաքուն պատրաստվում է դատական գործընթաց սկսել այն օտարերկրագործընկերների դեմ, որոնք նախորդ տարվա էսկալացիայից առաջ գործել են Ղարաբաղում և վնաս են հասցրել երկրի տնտեսությանը։ Ավելի վաղ Ալիևն արտասահմանյան ընկերություններին, որոնք Լեռնային Ղարաբաղում նախկինում ոսկի էին արտահանել, կոչեր արել Բաքվին փոխհատուցում վճարել։ Այս գործընթացում ներգրաված են միջազգային իրավաբանական ընկերություններ, նախապատրաստվում է դատավարություն։ Ես ասել եմ եւ այժմ կրկնում եմ, կա երկու տարբերակ. կամ մեզ փոխհատուցում կվճարեն, կամ կընդունեն մեր պայմանները, կամ այլ ընտրանք, այս հարցը լուծելու իրավական դաշտում, ասել է Ալիևը։ Սոտքի ոսկու հանքավայրի աշխատակիցները շարունակում են աշխատանքը։ Երեք հակառակորդի կրակոցների պատճառով նրանք տարհանվել էին հանքավայրի տարածքից։ Այս մասին 24News-ի հետ զրույցում ասել է GeoPro Mining Gold ընկերության ներկայացուցիչ Ռուզաննա Գրիգորյանը։ Քանի որ կրակոցներ էին հնչում, այդ պատճառով գիշերային հերթափոխը տարհանվել է։ Հիմա ամեն ինչ նորմալ է, ասել է նա։ Հիշեցնենք, որ նախորդին հայ-ադրբեջանական սահմանի Եղարքունիքի հատվածում իրավիճակը սրվել էր։